Պարոն Թորոսյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, առաջարկում ենք փոփոխություններ իրականացնել կառավարության 2020 թվականի 284 N որոշման մեջ, որով կարգավորվում են լիազոր մարմին կենսաթոշակառու հարաբերությունները, միասնական սոցիալական ծառայություն եւ կենսաթոշակառու։ Փոփոխությունների նպատակը ապրիլի 1-ից կանխիկից անկանխիկի անցման այդ պրոցեսը սահուն իրականացնելն է եւ որոշակի, ես անցյալ նիստին էլ ասեցի, որ որոշակի նոր ըստ էության պրոցեսներ ենք ներդնում, որը թույլ է տալու մեր այնպիսի քաղաքացիների, որոնք խնդիր ունեն ինքնուրույն այդ գործընթացը անելու, որևէ կերպ չզրկվեն իրենց կենսաթոշակը ստանալու իրավունքից։ Նախատեսում ենք սուրհանդակային առաքման եղանակը կամ սուրհանդակային ծառայության կամ բանկի աշխատակիցների միջոցով, ինչպես նաև միասնական սոցիալական ծառայության աշխատակցի ներկայությամբ առաքման փաստը հաստատելու մեխանիզմ, որովհետև կան քաղաքացիներ, որոնք որ այդ գործընթացում նույնպես չեն կարողանում ամբողջությամբ ներգրաված լինել։ Ամեն ինչը նկարագրված է, կան որոշակի էլի կարգավորումներ, որոնք թույլ են տալիս լիազորագրի հիման վրա կենսաթոշակ ստացող քաղաքացիներին շարունակել կենսաթոշակ ստանալ, որպեսզի, ինչպես նշեցի, իրոք որևէ մեկը զրկված չլինի ապրիլի 1-ին իրենց կենսաթոշակը ստանալու իրավունքից։ Ու առիթը օգտագործելով ուզում եմ ասել, մենք այնուամենայնիվ ամեն օր ինքնակամ փոփոխությունների, վճարման եղանակի փոփոխությունների գործընթացը շարունակում ենք եւ այսօր առավոտյան դրությամբ 15,000 քաղաքացի է մնացել, որ դեռևս չի տեղափոխվել անկանխիկի, եւ ուզում եմ հիշեցնել, որ երբ որ մենք խոսում էինք այս գործընթացի սկզբի մասին, դեկտեմբերի մասին էր խոսքը, ունեինք 50,000 քաղաքացի, այսինքն այս 2-3 ամիսների ընթացքում մնացածը ինքնուրույն մեր միասնական սոցիալական ծառայության աջակցությամբ իհարկե կամ առկա ձևով դիմում գրելով կամ օնլայն ձևով դիմում գրելով արդեն իսկ տեղափոխվել են, եւ մենք խնդիր ունենք դա անել հնարավորինս շատ, որովհետեւ մարտի 5-ից դա արվելու է ավտոմատ, ավտոմատ բաշխվելու են մնացած քաղաքացիները այն բանկերի միջև, որոնք համաձայնվել են մասնակցել այս գործընթացում, եւ 5-ից ապրիլի 1 ժամանակահատվածը հատուկ վերցրել ենք հնարավորինս լայն, որպեսզի առաքումները տեղի ունենան եւ որևէ խոչընդոտ, եթե նույնիսկ տեղի ունենա այդ առաքման փուլում, հնարավորություն ունենք եւս մեկ անգամ առաքելու եւ գործընթացը ըստ էության ավարտին հասցնելու ապրիլի 1-ով։ Ու գիտեք, որ մեր մոտ կենսաթոշակները վճարվում են նախապես այդ ամսվա համար, եւ փաստորեն այս քաղաքացիները նաեւ անկանխիկ եղանակով միանգամից կստանան այդ նոր չափով կենսաթոշակները։